Կարող եք մանրամասնել Սևանում կորոնավիրուսի օջախն ինչպես է բռնկվել, արդյոք հանրային միջոցառումներ, հարսանիքի ուղարկավորություն կամ մեծականակ մարդկանցով ծնունդներ են եղել, ինչու ավելի շուտ քաղաքում խիստ միջոցառումներ չիրականացվեցին, քանի որ մեր տեղեկություններով մոտ 10 օր առաջ այնտեղ դեպքերը շատ էին։ Երբ է Սևան քաղաքում կորոնավիրուսի մասսայական դեպքեր գրանցվել, ինչ եք կարծում, կարող է հաջորդ օջախը քաջարան քաղաքը լինել, հաշվի առնելով երեքվա բազմամարդ ցույցը։ Ոչինչ բացառել կամ հաստատել այս պահի դրությամբ մասնավորապես վերջի, հա, հարցի վերջի մասով ասեմ, չեմ կարող ասել։ Իհարկե, հնարավոր է, որովհետև տեսանք, որ բոլոր ակտիվ շփումներ, մարդիկ կային, որոնք առանց դիմակների, ինչ որ առանց սոցիալական հերավորության պահպանման, ինչ որ կարող է նաև հիմք հանդիսանալ այո նոր օջախի ձևավորման։ Իսկ ինչ վերաբերում է Սևան քաղաքին, այո, դա կարող է լինել հենց այնտեղ մարզում ձևավորված օջախների շարունակականությունը, եւ այդպես հարցը ձևակերպել, որ արդյոք վերջի անգամ դեպքեր Սևանում երբ են արձանագրվել, դեպքերը հիմա արձանագրվում են, եւ հիվանդությունը ինքնին նոր հիվանդություն է, եւ չեն կարող իչոր համեմատականներ անցկացնել անցյալի եւ ներկայի պարագայում։ Ինչու ավելի շուտ միջոցառումներ չիրականացվեցին։ Միջոցառումները մշտապես են իրականացվել, միջոցառումներն իրականացվել են բոլոր մարզերի եւ համայնքների համար, ուղղակի այստեղ նաեւ մարդկային գործոնի խնդիր է, որ բոլորս պետք է աչալուրջ լինենք, զգոն լինենք եւ հիվանդությունը դիտարկենք ավելի շատ որպես վարքագծային հիվանդություն, որ կարողանանք իրավիճակը, այսպես ասել, կայունացնելու։